ձեր կողքը պահում ենք կարևորագույն իրադարձությունների զարգերակին։ Խորհրդարանում ընդնանում են 2024 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները, մեր տաղավարում այս պահին ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանն է։ Շնորհակալ եմ հրավերն ուննելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բարձր եմ։ 2024-ի բյուջեն 2018-ի համեմատ կրկնապատկվել է 1 տրիլիոն 367 միլիարդ 800 միլիոն դրամով կամ 105%-ով ավելին է, քան է 2018-ին։ Ինչի հաշվին, պարոն Վապոյան։ Դուք շատ ճիշտ եք, ես մի թիվ ե լավերացնեմ, ցածային հատվածը 2018 թվականին կազմում էր 1 տրիլիոն 447 միլիարդ, այս դեպքում 3 տրիլիոն 17 միլիարդ դրամ, այսինքն 1 տրիլիոն 570 միլիարդ դրամ հիմա ավելին է։ Այսինքն ավելացած masse-ը Ə, մոտավորապես 100 միլիարդով ավելին է միայն ավելացած մասը, քան այն, ինչ եղել է 2018 թվականին, այսինքն պետական բյուջեի ծախսերն ավելացել են 2.1 անգամ։ Ինչի, ինչի համար են, ինչի հաշվին են ավելացելս։ Միջևそれն գալի մի բան էլ, ասեմ, որ շատ կարևոր է քաղաքացիների համար։ Այսինքն մենք 2018 թվականին, այսինքն մենք 27 տարի է պետք, որ պիսի հասնեինք մոտավորապես 1 ու մոտ մեկու կես տրիլիոնի եւ ընդհանմենը պետք է պետ 4-5 տարի, որ ביսի 5 տարի, որ ביսի մենք աշխտեինք, այդ թիվը երկու անգամ շատացնեինք։ Սա խոսում է արդյունավետության մասին, սա խոսում է ժողովրդավարության կարևորության մասին եւ դերի մասին, սա խոսում է տնտեսական ազատությունների մասին, սա խոսում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին եւ սա ամենամեծ գնահատականն է այն գողերին եւ ավազակներին, ովքեր Հայաստանը կառավարել են երկար տարիներ եւ այսօր համարձակվում են վայրահաչել ինչ որ անկյուններից Հայաստանի պետականության պետության եւ նմանատիպ հարցերի շուրջ։ Սա սա իրական պատկերն է։ Այսինքն մենք երկու 1 անգամ ավելի, ես ինքը մենք կարողացել ենք են երկու ավելի քան երկու անգամ ա, ա, այդ 21 անգամ ավելացնեն մեր պետական բյուջեի ծախսային հատվածը 5 տարում, այսինքն էն ավելին 5 տարում, քան իրենք արել են 28 տարում, եւ սա եթե քիչ շատ կարճ ասենք, սա այն պատճառն է, որ հիմա չկա գողություն, հիմա չկա համակարգված կոռուպցիա եւ հիմա պետական պաշտոնյաները թալանով չեն զբաղվում չնայած այն հանգամանքին բայց մեգատրանկներ հնչում են իհարկե որովհետեւ դրանք հասցային տեսեք շատ կարևոր ես դրա մասին էի ուզում խոսել՝ մա 28 տարի այդ միլիարդները, տրիլիոնները իրենք ցանանել են եւ այսօր հեռուստաանկերություններ են ծածել, կայքեր են ծածել, ռադիոկայաններ են ծածել եւ բնականաբար եւ վարսել են վարጹ լրագրողների, վարጹ ֆաստա բաներ, վարጹ փիարշիկներ եւ այլն եւ բնականաբար զբաղված են նրանք սթեր տարածելով եւ մեր ժողով մեր ժողովուրդը պետք է այդտեղ շատ հստակ կողմնորոշվի եւ իրականությունը իմանա, որովհետեւ այո, մեզ ինչ ասես չեն կբցնում, բայց ես հիմա փաստ եմ արձանագրում։ Ենթադրում եմ, մի ամբողջ, ուրեմն 30 տարի կառավարել են այդ մարտիկ, որոնք այսօր տարբեր մեգադրանքներ են հնչեցնում մեզ հասցեին, եւ ինձ կառավարման ժամանակ Հայաստանում նվազագույն կենսաթոշակը եղել է ավելի ցածեր, քան նվազագույն ապրանային զամբյուղը։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ 2023 թվականին նվազագույն ապրանային զամբյուղը որ ավելի ցածր նիշի, նիշի վրա է գտնվում, քան նվազագույն կենսաթոշակը։ Այսինքն առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ նվազագույն կենսաթոշակը ստացող մարդկանց կենսաթոշակը ավելին է եւ գերազանցում է, է նվազագույն ապրանային զամբյուղը։ Սա ներողություն եմ խնդրում, մի կողմից հպարտություն է, մի կողմից ամոթ է։ Հպարտությունը ինձ համար որ Ես այն տնտեսական թիմի անդամ եմ, ով կարողացել է այնպես անել, որ մեր նվազագույն կենսաթոշակը ավել լինի նվազագույն Պարենային Զամբյուգից, բայց միևնույն ժամանակ դա մեր պետության ամոթն է, որ այնպես իշխանություններն ունեցել 30 տարի, որ նվազագույն Պարենային Զամբյուգը ավելի բարձր է եղել, քան նվազագույն կենսաթոշակը, այսինքն՝ մարդիկ փաստացի նվազագույն սա բան չեն կարողացել ձեռբերեն այդ կեսա թոշակով սա է սա է կարևորը որովհետեւ իրենք այնինչ որ իրենք 30 տարում չեն արել մենք դա արեցինք եւ դե մենք դաանում ենք գիտեք ինչու են կարողանում անել որովհետեւ միլիարդավոր դոլարներ են գողացել եւ այդ միլիարդավոր դոլարներից կոպեկներ են շփրտում որոշ լրագրողների առաջ եւ բնականաբար նրանք էլ այդ ուրեմն շփրտած գումարներով տարբեր տեսակի ստեր են տարածում հանրության ժողովրդի մոտ։ Պարոն Պապոյան, ձեր իշխող թիմը չի գողանում, բյուջեն կրկնապատկվեց, հրաշալի է, բայց արդյունավետությունն է ցածր։ Անդիմադիր պատգամավորը քննարկումների ժամանակ հնչեցրեց ετεւալը, որ կապիտալ ծախսերի կատարողականը ընդամենը 47%-ը եղել։ Ինչու՞։ Տեսեք, ուրեմն կապիտալ ծախսերը այդ անդիմադիր պատգամավորի իշխանության ժամանակ մոտավորապես 100 միլիարդի կարգի էր, 100-150 միլիարդ։ Տարբեր տարիներ, իրենց կառավարման ժամանակ։ Եվ իրենք ունեին մոտավորապես վերջնաարդյունքում մոտ 70% աճում։ Այսինքն ինչ է այն, ինչ չես ասում, իրենց կատարած կապիտալ ծախսերը կազմում էր 70 միլիարդից ավելի 100 միլիարդ, հա, ես էլ իրենց պիկը։ Ուրեմն, անցած տարի 557 միլիարդի կապիտալ ծախսենք պլանավորել եւ ոչ ավարջ, մեր կարծիքով կանենք 90% եւ ավել, այսինքն 500 միլիարդ Այսինքն մենքանում ենք 500 միլիարդի կապիտալ ցախս, իրենք արել են 100 միլիարդի կապիտալ ցախս։ Մենք 5 անգամ ավելի շատ ենք անում, 5 անգամ ավելի շատ ճանապարհ ենք կառուցում, 5 անգամ ավելի շատ դեպրոց ենք կառուցում, 5 մեկ, մեկ տարվա մեջ, 5 անգամ ավելի շատ մանկապարտեզ ենք կառուցում։ Սա է պատճառը, որով իրենք իրենց կառավարման 30 տարիների ընթացքում մանկապարտեզ բառը ասոցացվել է հետևյալի հետ։ Մանկապարտեզ սեփականաշնորհել եւ այդ սեփականաշնորհված մանկապարտեզը ուրեմն վերավաճարել ենք 쌓ել։ Մեր կառուց մեր հինգամյակը մանկապարտեզ բարը ասոցացվում է կառուսման հետ։ Մենք 500 մանկապարտեզ ենք կառուցելու հինգամյակում եւ արդեն իսկ 100-ից ավելը կառուցել ենք եւ մի քանի տասնյակ էլ այս տարի են կառուցելու։ Բայց դա չի բավարարում, թե ինչու էք այդտած ասել։ Կառուցում իսկ իրենք իսկ իրենք 100-ավոր մանկապարտեզներ են թալանել ու գողացել։ Իրանս կառավարման ժամանակահատվածում մեկ դպրոցի կտուր կամ պատուհան փոխելը ուրեմն նույն հայլուրի կամ հայային հերոստանգելության յետ միայն էլ էսի ուրեմն հոլովակները այն դրա շուրջը որ ուղակի զարմանալի է այսօր մենք ուրեմն 300% հիննանորոգելու սա հաջորդ է ուրեմն ճանապարհների հետ կապված տարեկան 500 կիլոմետր ճանապարհ են վերանորոգում, հիմնանորոգում կամ զրոյից ստեղծում։ Նա ամենաքիչը 500 կիլոմետր, տարեկան 700 կիլոմետր եւ ավելին։ Ի Իրենք ուրեմն ունեն ունեն տասնամյակներ, որ ամբողջ տասնամյակը իրենց նախագահի կառավարման, ասենք կարողալ լինի 500 կիլոմետր, այնուհետին էլ մի քիչ ավել։ Ուրեմն, գիտեք, այս ամեն ինչը ուղղակի անհամապատելի է, անգամներով անհամապատելի է, անգամներով։ Ի ան իհենց կատարած ուրեմն փոքր ծավալ կապիտալ ներդրումները ինձ հետ որևէ ուրեմն չափելի եզեր անգամ չունի։ Էլի եմ կրկնում, իրենք տարեկանանում էին մոտավորապես 50-ից 100 միլիարդի կապիտալ ներդրում, մենքանում են 500-ից ոչ ավելի 700 միլիարդ։ Էկոխտարվա համար 710 միլիարդի կապիտալ ներդրում են կանում։ 30 տարի կառավարել են մի հատ ջերամբար, ինչի չեն սարքել։ Հսա այս տարի ջերամբար, առաջին ջերամբար արդեն շահագործ է։ 30 տարի կառավարել են, ինչի էլ դրոսները, մանկապարտեզները, ճանապարհները, ուրեմն ջերագծերը այդպեսի վիճակում։ Այո, տարին անում են 5-700 միլիարդ բայց այս տեմպը ենք ըըսուտ արվա բացը թողնելու համար եւս մի 5 տարի պետքա որ գոնե գանք իրաց չարածը անենք 2018-ի համեմատ կրկնապատկվել է կամ ավելի քան կրկնապատկվել է ավելացել է 125%-ով պաշտպանական ծախսերը պաշտպանական ծախսերի ավելացումը ի՞նչ հակասում ձեր ուժի որթեգած խաղաղության օրակարգին նախ ոչ եւ այստեղ էլ շատ կարեւոր է որ պաշտպանական ծախսերը նախ պաշտպանական ծախսերի մասին այստեղ էլի պետքա ուզեմ չուզեմ 18 թվականի հետ պետքա համապատասխան։ 18 թվականի պաշտպանական ծախսերը մոտավորապես 234 միլիարդ էր։ Այս տարվանը 555 միլիարդ կամ 2.4 անգամ ավել։ Եթե այս ամեն ինչը լիներ, այսինքն 555 միլիարդ լիներ, ոչ թե 2023 թվականին, այլ լիներ 2013-ին, 14-ին, 15-ին, ինչը հնարավոր է, ընդամենը պետք չէ գողանալ ընդամենը պետք չէ դղյակներ撒կել, այլ պետք է գնալ օրինակ խրամատներ撒կել, զենք գնել եւ այլն եւ այլն։ Մենք չենք ունենա 20 տվականը եւ չենք ունենա 20 տվականի արդյունքը։ Հիմա գամ երկրորդ մասին։ Քաղաքականությունը, որը չկարևոր արձակ գալիս է, նախքան աշխատող պաշտպանական ծախսերի վերաբերյալ ձեր լրացմանը, տեսեք, ստացվում է, որ բյուջեն կրկնապատկվել է ոչ թե ձեր վարած արդյունավետ քաղաքականության, այլ ընդհանրೇನೆ չգողանալու կամ կորոմբացված չլինելու հաշվին սա բավարար է։ Ա, Մի քանի բաներ ինքն իրար հետ գողանալը իր տեղը ունի։ Թալանելը իր տեղը ունի, արժունավետությունը իր տեղը ունի։ Հիմա տասնյակ քրյական գործերով են ածնում մարդիկ, որոնք իհր թե զենք են առել, բայց օկտագործած, քրակած, չգիտեմ, չքրակող եւ այլն այդպիսի զենքեր պաշնյակ է դա միսի քրյական գործերը։ Այսինքն անգամ այդ 200 միլիարդը դա ա, խիստ անարդյունավետ է ծախսվել։ Սա նույնպես շատ կարևոր է։, է Հաջորդը, հիմա տեսեք, դուք ասում եք ղազաղության օրակարգ, ղազաղության մենք, մենք պատրաստում ենք։ Մենք պատրաստում ենք անկել ղազաղության պայմանագիր մենք բաց խաղաղության պատրաստվել, բայց նաև խաղաղության ենք պատրաստվում։ Եվ խաղաղության պատրաստվելը ունի նաև այսպիսի դեմք եւ այսպիսի ծրագրեր եւ գործողություններ։ Մենք ուսումենք խաղաղություն, մենք չենք ուսում այս զենքերից որևէ մեկը երբever պետք գա գործի մեջ, բայց նաև մեր անվտանգությունը եւ ընդհանուր համակարգերը գնահատելու պատրաստվում ենք այդ խաղաղությունը։ Էսպես զևակերպում preventive ալկերբ աշած պաշտպանական բյուջեի հավելացումը բանհարգելի չները կատարելու այո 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 որովհետեւ պատերազմը սկսվեց դեսեք ինչ ինչ է տեղի ունեցել գործընթացները ինչ ուղությամեն գնացել նախորդ 20-ամյակում երբ որ 2000-ականների կեսերից սկսած Երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև զինվա զինվա ուժերի այդպես էլ տարբերակումը գետրու կրճատվեց եւ փաստացի ադրբեջանական բանակը զինվում էր իսկ հայկական բանակը ընդհանմա բաներ սնվում էր հայրենասիրական ճարերով եւ ուրեմն ճարերով էտա եղել։ Կներեք, երբ որ ադրբեջանական բանակում ուրեմն զołքերներ նոր զինատեսակներ են մտնում, մենք դրան դիմակայում ենք, օրինակ, հայրենասիրականների մուտքով որպես ուրեմն բանակ, հա, հայրենասիրական ճարերով, ուրեմն Մարտունակ բանակի մասի խոսակցուներով, Կիլդին կինոներով։ Սա է եղել partպության պատճառը։ Հիմա էս ամեն ինչի պետքա վերջ տանք։ Եվ իրաթés լինեք եւ, լինենք, և գն, այո գնանք ղազագության բանկացությունների եւ ղազագության բանկացությունների գնալուց առաջ պետք է մենք ուժեղ եւ ամուր դիրքեր ունենանք եւ ěli եմ կրկնում այս մեր ուրեմն զինվա զվարտությունը эсպահին որովև 1-ի դեմ ուղղված չէ որովև 2-ի դեմ ուղղված չէ եւ միտված է հայաստանի հանրապետության քաղաքացիների եւ հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանությանը պարոն պապոյան ընդդիմությունը բազմիցս բարձրացնել է պետական པարտքի ավելացման հետ կապված մտահոգությունը 2023-ին պետական པարտքը հատեց 11 միլիարդ դոլարի շեմը 2024-ին ՀՆԱ-ի նկատմամբ պետական པարտքը կկազմի 48% սա կառավարելի ծուցանիշ է ոչ մի այն կարավարելի ոչ միայն կարավարելի ծուսանիշ է այլ նույնիսկ միջազգային ստանդարտներով համարվում է ցածր ծուսանիշ։ Բացատրեմ ինչու։ Որովհետև նույնը մեր կանոնում։ Որը չի արթարացնում պետական ապարդյունացում։ Իհարկե, հիմա, բայց հիմա կասեմ, որտեղ է արթարացնում եւ որտեղ չի արթարացնում։ Հիմա պատկերացրեք օրինակ, օրինակ, հա, որևէ քաղաքացի ունի բարձր աշխատավարձ, ասենք 1 միլիոն դրամ աշխատավարձ եւ դրա դիմաց ունի օրինակ 10 միլիոն դրամ վարկ հիպոթեքային վարկ։ Եվ որևէ քաղաքացի ունի օրինակ 50000 դրամ աշխատավարձ, բայց դրա փոխարեն 5 միլիոն դրամ վարկ, որ իրավիճակն էլ 10 միլիոն դրամ վարկ ունեցող քաղաքացին, որտեղ նրա աշխատավարձը բարձր է եւ նա շատ հեշտությամբ կմարի։ Հիմա մենք այդ երկրորդի դեպքում ենք։ Մեր տնտեսությունը շատ դինամիկ զարգանում է։ Մենք ճնայած են հանգամանքին, որ ֆինանսների բոլոր նախնին նախարարները՝ տաղավարից տաղավարեն թրճկոտում վերջին տարիներին, որը պիսի ապացույցային, որ 7% տնտեսական աճ տեղի ուներ, չի կարող, մենք 2022 թվականին ունեցանք 12.6% տնտեսական աճ։ Այդ մարտիկ ամբողջ տարի ուզում են ցույց տալ, որ դա հնարավոր չի։ Այս նույն կներեք նույն բայղուշությամբ թղթավարի դաղ, տղավարային գնում, որ ու բոլ, բոլոր հիմնավորումները փորձում էին ելնել, որ 7% տնտեսական աճ հնարավոր չի։ Բոլոր գնահատականերով այս տարի ունելու 8-ի ավել տնտեսական աճ։ Հաշគնալով որ այս տարի էլ ճեղավ հիմա անցել են 2024 թվականի տնտեսական ապահովելու իմիջից կոնֆորմացիա։ Հիմա ապահովվել են ան եղանակով ինչով ապահովվել են 2021-ի տնտեսական աճը, 22-ի տնտեսական աճը, 23-ի տնտեսական աճը։ Դա այն ժամանակրելոկանտները եկան եւ ամեցած նախ միշտ կարևոր բան մենք ինչի համանենք 7% տտեսական աճը դերել թիրախ 7% դա այն թիվն է երբ որ դու հնդամիակում կրկնապատկում ես կո համախառ ներքին արտունքը եւ իրականում երբ որ մենք հաշվի առնենք 21-ին ունեցած մենք 5 ու 6-ը 22-ի 12 ու 7-ը 23-ի 8-ը ապա 24 եւ 25 տվականներին եթե մենք ունենանք նույնիսկ 4.5% տտեսական աճ նույնիսկ 4.5% տտեսական աճ ապա մենք կկրկնապատկենք մեր համախառ ներքին արտունքը դոլարային արտահայտությամբ arczենիս հայաստանում համ آخر ներքին արդյունքը կրկնա կր պատկված է մոտավորապես 4400 դոլարի կարգի էր ուրեմն 20 2021 թվականներին հիմա արդեն իսկ դարձել է 8200 դոլարի 8200 դոլարի schéma ուրեմն են անցել ենք այսինքն կրկնա կր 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 պատկել ենք դա եւ իզունեմ ու, նշել որ դոլարային արտահայտությամբ առաջին անգամ իսկ դոլարային արտահայտությամբ 100 ընկնող հնան հաշվում առաջին անգամ Հայաստանում անկախությունից իվեր Հայաստանը 100 ընկնող հնայով առաջ է անցել եւ Ադրբեջանից եւ Վրաստանից առաջին անգամ ամբողջ նախորդ Հայաստանի անկախության պատմության ընթացքում Հայաստանը կամ երրորդն է եղել 1-1 երկրորդը այսինքն Հայաստանը միշտ ամենաթույլիկն է, է եղել բոլորի մեջ հիմա Հայաստանը ուրեմն 1 շնչին ընկնող հայով առաջին տեղում է եւ սա նույնպես ուրեմն շատ կարեւոր հանգամանք է Ի, հաջորդ է հիմա կարող է նաեւ տպավորություն ստեղծվել թե ուրեմն մենք ամեն տեսական զարգացումը ինչ որ խմբերի համար է եւ ոչ բոլորի համար ես ուսում եմ հստակ ասել որ սոցիալական ուղղությամբ եթե զրանից 5 տարի առաջ հատկացվում էր ընդամենը 416 միլիարդ դրամ, ապա արդեն 24 թվականին կհատկացվի մոտ 655 միլիարդ դրամ, այսինքն ավելի քան 57%-ով ավելին։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է կենսաթոշակների ավելացում, սա նշանակում է նպաստների ավելացում, սա նշանակում է աշխատատեղերի ավելացման համար տարբեր ծրագրերի իրականացում եւ կրկնում եմ, այս այս ուղղությամն նույնպես ունենք եական ավելացումներ եւ դրա այն ամեծ, այսպես ասած, իմ նշացի ամենամեծ առհավանական այն է, որ Համաշխարհային բանկը 3 հարաբերակից լե տվյալներ, որով Հայաստանում գործազրկության մակարդակը իջել է ավելի քան 1.6-1.7%-ային կետով, աեական իջել է նաև աղքատության, ծայրահեղ աղքատության մակարդակը, և մենք այս պայդրությամբ քաղաքացիական պայմանագրի փոսակության նախընտրական ծրագրի բոլոր կետերը, որոնք կապված են սոցիալական եւ տնտեսական քաղաքականության հետ, այսպես ասած, դերազանցիկությամբ կկատարում ենք, այսինքն այս պայն պլանից առաջ ենք, մենք հայտարարել ենք, որ ցայրահեղ աղակածություն չի լինելու եւ այս տեմպերով միանշանակ չի լինելու 26 թվականին Հայաստանում ցայրահեղ աղակածություն, աղակածության մակարդակը կոնկրետ նիշից ներքև ենք ինչացնելու, այս տեմպերով միանշանակա անցնելու ենք եւ նույնն նվազագույն աշխատավարձին, նվազագույն կենսաթոշակի միջին աշխատավարձի, միջին կենսաթոշակի mass-ին եմ ուզում ասել, շատ հասարակ օրինակ 2000 ընդհանම մի քանի տարի առաջ Հայաստանում միջին աշխատավարձը 150-16 հիմա արդեն 260-270000 դրամ է եւ շարունակում է աճել։ Ֆնտեսցիան շարժիչ ուժը ֆինանսների նախարարի կանխատեսմամբ կմնա ծառայությունների ճյուղը, ինչու՞ չի հաջողվում փոխել ֆնտեսցիան կառուցվածքը որոշակի համամասնություն ապահովելով բոլորտերի միջև։ Այդ նախնիշեմ որ այդպես միանշանակ, ասենք որ ծառայությունները այդպես չի։ Մենք շատ բարձր տեմպ ունի զարգացման նաեւ ուշնարությունը եւ երկրորդ է ծառայությունները մի քիչ պետք է հասկանալ դա ինչ է։ Տեխնոլոգիաների ծառայությունն է, զբոսաշրջության ծառայությունն է, ֆինանսական համակարգը ծառայությունն է։ Այս սրանք հաջողություն ունենալու համար անհրաժեշտა ունենալ առաջին հերթին գիտելիքային տնտեսություն։ Առաջին հերթին բարձր որակավորված մասնագետներ, առաջին հերթին։ Այս դեպքում առկածից դուրս մնաց արտադրությունն է, այս թվարկածից դուրս մնաց գյուղատնտեսությունը, որն էլ կրկին անդիմությունը շարունակ վարշաց այնում նա է։ Արտադրության արտադրության mass-ով իրականում մենք ինտենսիվության մասով որևէ խնդիր չունենք, խնդիրը այստեղ էքստենսիվ է։, է. է Սոթքի հանքի հետ կապված խնդիրը առաջացել դուք գիտեք, այսինքն այդ ծավալը դուրս է եկել դրա հաշվին, այսպես ասած արտադրությունը նախորդ տարվա համաձ զրոյական մակարդակի է։ Իրական տնտեսության մեջ բացառությամբ այդ հանքը եթե հանենք, ապա մենք ունենք շատ, ուրեմն մենք ունենք այդ աճը, այսինքն այդ նույն բանն է, որ հաջորդ տարվանից ամուսարի հանքը գործի եւ էական բնականաբար արտունավ արտունաբերությունը աճ կարձանագրի, եւ նույն ընդդիմությունը գալու է գիտեք օրինակ ասեք սա ամուսարի հանքի այսպես ասած չակերտավոր շնորքն է այդպես մեկնաբանելուց առաջ ես կարծում եմ պետք է ավելի շատ դետալների մեջ կենտրոնանալ 2024-ի պետական բյուջեի նախագծով վարչապետի աշխատակազմին հատկացվող գումարը նախորդ տարվա համեմատ ավելանա 4.7 միլիարդ դրամով, մեզ կողմից սահմանափակվելու է ցrarrայողական ավտոմեքենաների օգտագործումը, հարց է ծագում, ինչ կարիքների է ցrarrայելու այս ավելացումը։ Վարչապետի աշխատակազմի հատկացվող գումարների շատ փոքրիկ մասն է աշխատավարձը եւ ուրեմն ցrarrայողական մեքենաները առավելիեւս։ Դրանք որևէ տեղ այնտեղ ուրեմն չունեն։ Շատ փոքր մաս են ասում։ Դրանք հատուկ ծրագեր են

աշխատակազմ անունը ի՞նչ դա, այտենց վերնագիրը լավ է հնչում, բայց վարչապետի աշխատակազմ, վարչապետի աշխատանքի մասին է այտեն դեռ խոսքը գնում, եւ նրա ծանրաբեռնվածության եւ նրա կուրացիայի տակ գտնվող ոլորտների ու ծրագրերի մասին է այտեն դեռ խոսքը գնում, ոչ թե ոչ թե ցառավական մեխանիզմերի, որոնք կարող են այդ գումարի մեջ 0.00 -00 ինչ-որ գումտոկոս ներձնել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեր ողջوعարոն ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հաշնաժողովի նախագահ Կևորկ Պապոյանն է։ Կհանդիպենք։